Atunci am acuzat atunci consiliul de ce. Սեվան Քոչարյանի հարցակնությունը, որը որ ցուցմունք տվել է չենք սկսել հասկացի հարցեր տալ են, ընդհատենք անցնենք մյուս նկային, խոսքից վերաբերում է Երեշե Վարդանյանի փոխարեն մեկ այլ նկայի վերաբերյալ։ Ստացվի տեղեկություն,
սեկտ հարցման արդյունքում, ինչպես նաև փաստաբան Վարդի Էլբակյանից, որ Երիշե Վարդանյանը երկար ժամանակով է բացակայելու այդ նաև այդ ժամանակատվածը ընդգրկելու է հաջորդ հնարավոր դատականիստի ժամանակատվածը, դատան ըստ դատապոչի ցուցակի գրավելի հաջորդ վկայի 3-րդ համարի։ Կամո Մելքոնյան, եթե ստացվի տեղեկություն, որ Հայաստանում չի լինելու, հիմա պայմանը դատարանը դատականիստը հետազոտվում է ընդկայն 25 թվական օգոստոսի 25-ին ժամը 14:30-ին իմ դատարանում իմ դատականիստերի դահլիճում։ Դատական ուստի տալիճում, դատական ուստի այդ տոնը պարպաստերցին։